հերանկարիտակ ավարում է այլ ընտրանկային նախագծեր խմբի անդամ Վահե Հովանեսյանը, շնորհակալություն Վահե։ Շնորհակալություն։ Սահմանության օր մենք ընդհանրապես պետական տոնների նկատմամբ վերապահումներ ունենք, սկի սեպտեմբերի 21 առանձնապես չենք նշում, մանավանդ այդպիսի վերացական բան ինչպիսին սահմանադրությունն է, ես տոնական տրամադրություն մեր փողոցներում չեմ տեսնում։ Բնական է չենք տեսնում, որովհետև այդ օրը, այդ գաղափարը չկա քաղաքացու գիտակցության մեջ։ Մենք կարող ենք այլ տոների նման արհեստականորեն նշել, բայց միևնույն է դրանից բան չի փոխի, հա, մենք արհեստականորեն նշեցինք քաղաքացու օրը, բայց մեկ քայլ անգամ չմոտեցանք քաղաքացու ձևավորմանը։ Հիմա մենք էլի կարող ենք դրոշակներ տնկել քաղաքում, շնորհավորել միմյանց սահմանության օրով, բայց ոչինչ դրանից մեծ հաշվով չի փոխվի։ Մենք պետք է երկար ճանապարհ անցնենք, որ պետության քաղաքացու գիտակցության մեջ սահմանադրությունը դառնա ամենակարևոր փաստաթուղթը։ Գիտեք ինչ էր ինձ ասում 95 թվականին Հայաստանի ղեկավարներից մեկը, որ հայ ժողովրդի համար սահմանադրությունը չափից դուրս բարդ եւ վերացական հասկացություն է։ Ես կարծում եմ այդ մարդը, որ ձեզ ասել է, կես ճշմարտություն է ասել, որովհետև ճանապարհի փուլում բոլոր ժողովրդների համար դա եղել է բարդ եւ վերացական։ Եվ շատ ավելի այլանդակ բարքերով հասարակություններ են դարձել լուրջ հասարակություններ եւ սկսել են հարգել պետության նորմերը եւ սահմանադրությունը։ Փուլը մենք պիտի անցնենք, շատ կարճ պետականության մի հատ պատմությամբ ենք մենք սկսել, կանցնենք։ Բայց մի բան ասեմ, գիտեք, սահմանադրությունը լինելով կարևորագույն փաստաթուղթ, այնուամենայնիվ չի երաշխավորում, որ դու կդառնաս կայացած պետություն, դու կդառնաս ուժեղ ժամանակակից հասարակություն, դու կլինես անվտանգ պետություն, հա, դրանք այլ խնդիրներ են, որ պետք է լուծվի ժողովուրդների հավաքական գիտակցությամբ եւ վերնախավերի ավելի բարձր գիտակցության շնորհիվ։ Մենք պարտադիր խոսում ենք այդ օրը, թե ինչպես է ընդունվել 95 թվականի սահմանադրությունը, հետո 15 թվականի փոփոխությունները եւ հետո 2005 թվականի փոփոխությունները, այսինքն ասում ենք, որ ամեն ինչ կեղծված է, ամեն ինչ սուտ է, ամեն ինչ կարվում էր տվյալ ժամանակի, ուրեմն, ղեկավարների ցանկությամբ եւ այլն։ Այսինքն դա ինքնին արդեն, եթե այդպիսի իմպուլսներ են ուղարկում մենք հասարակության, ինքնին արդեն նսեմացնում է այդ գաղափարը։ Ես կուզեի մենք չխոսայինք, որովհետև մենք միասին այդ փուլերով անցել ենք, բոլոր կասկածները, բոլոր հարցականները մեր մեջ կան, եւ ես համամիտ եմ այս առումով ձեզ հետ, որ չի կարելի անընդհատ ասել բացասական իմպուլսներ տալ հասարակության եւ ակնկալել դրական վերաբերմունք։ Բոլոր հարցերը կան, բայց փաստը կա, որ մենք ապրում ենք այս սահմանադրությամբ, եւ այս սահմանադրությունը երբեմն մեր պատմության մեջ թույլ է տվել լուծումներ գտնելու հնարավորություն տվել է դժվար պահերին։ Օրինակ օկտեմբերի 27-ից հետո թույլ տվեց անցած տարի ապրիլին, չէ՞, երբ որ փողոցում 100,000 մարդիկ էին, ելի սահմանադրական լուծումներ գտնվեց բոլոր բացասական կողմերը բացերը հաշվի առնելով։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին անփոփոխելի, ուրեմն, հոդված, դա շատ լավ է հնչում եւ երեք դար դրա մասին ասում են, ուրեմն, մոզգերը, այսպես ասած, աշխարհի, բայց թե ինչ է դա նշանակում, ես այդքան էլ լավ չեմ հասկանում։ Ես կարծում եմ, որ ոչ մեկ լավ չի հասկանում, ուղղակի ավելի լավ ձևակերպում գտնված չէ։ Դե ավելի վատ ձևակերպումներ կան, դրանք տոտալիտար համակարգեր են, դրանք ռեպրեսիվ համակարգերն են, դրանք միապետություններն են։ Սա մի ձևակերպում է, որ ըստ հասարակության եւ նրա էլիտաների մակարդակի այս կամանչափով իմպլեմենտացիան գնում է ռեալ կյանք։ Հա, Գերմանիան այլ պետություն է կառուցել, մենք եւ Թուրքմենիան այլ։ Սա է, պիտի փորձես անդադ կատարելագործել։ Ես էլի դառնամ իմ մտքին, սահմանադրությունը չի երաշխավորում քեզ, նրա որևէ հոդվածում չկա, որ դու դառնալու ես լուրջ, անվտանգ, ժամանակակից մոդեռնիզացված պետություն։ Այդ մենք պիտի փորձենք մեր պետությունը սարքել։ Եթե խոսքը լեգիտիմության մասին է, այսինքն արդար ընտրությունների, ապա այո, այս ուրեմն դեկտեմբերի 9-ին տեղի ունեցած ընտրություններից հետո ժողովրդին պատկանում է իշխանությունը, բայց դա քիչ է, կարծես թե, հա։ Արամ, իմ խոր համոզմամբ մենք դեկտեմբերին ունեցել ենք ազատ քվեարկություն, բայց ընտրության մասին խոսք չի եղել։ Այս ընտրությունը պատկերացնում եմ գաղափարների վեճ, ես ընտրությունը պատկերացնում եմ մոդելների ընտրություն, հա, դու հասարակությանը առաջարկում ես պետության այս զարգացման մոդելների ընտրություն, գոնե կարևորագույն մի քանի հարցերի։ Մենք ունեցել ենք ազատ քվեարկություն, հա, այս անգամ ցուցակներով չեն վերել տեղամասեր, չեն ասի դու պիտի սրան ընտրես,
բայց դա պրոգրեսի համար ժամանակակից պետություն կառուցելն շատ քիչ է։ Այս շատ ուրախ կնեմ, որ ընտրությունը չլիներ դեկտեմբերին, լիներ այսօր, եւ մենք շատ ավելի հանդարտ եւ ավելի շատ ընտրության հնարավորությամբ կգնայինք 90-91 թվականներին, կարծես թե եթե լեգիտիմության մասին է խոսքը, հա, իսկապես լեգիտիմ ընտրություններ էին եւ որոշ ժամանակ, ասենք մի տարի, իշխանությունը պատկանում էր ժողովրդին, բայց հետո, ասենք 94 թվականին արդեն սկսեց չպատկանել։ Այս երբ է սկսում չպատկանել, այսպես ասած։ Գիտեք, 90-91 առն աշխատանքի բերումով դուք ավելի լավ գիտեք, քան ես, հա, բայց իմ կարծիքով դա եղել է մեր պետականության ամենաամենացավալի սխալներից մեկը, եւ մենք չկարողացանք 91-91 իսկապես լեգիտիմ եւ իսկապես գաղափարական հայացքներով հանդես եկող իշխանությունից ստանալ լուրջ էլիտա, առաջ տանող իշխանություն։ Շատ արագ դա դարձավ իշխանություն իր համար։ Սխալը ո՞րն էր։ Որտեղ էր սխալը։ Այսինքն որ չստացանք էլիտա։ Էլիտա ստեղծելու մեխանիզմները որոնք են։ Եկեք ամեն դեպքում ընդունենք, որ շատ դժվար է երկար դարեր չունենալ պետություն, միանգամից ստանալ, այդ թվում նվեր ստանալու ճանապարով եւ գնալ առանց սխալների ճանապարով։ Ամեն դեպքում խնդրը խորքային է։ Իհարկե եղել են անհատներ, որոնք ունեն այս երկրի առաջ մեղք, մեղավորություն։ Կոնկրետ անհատներ բոլոր այս 27-28 տարիներին։ Եվ այլ, եվ այլ, բայց էլի դա այն հարցի խորքային պատասխանը չէ։ Հիմա ասում են, հիմա օրենսդիր իշխանությունը պատկանում է ժողովրդին, գործադիր իշխանությունը, քանի որ օրենսդիրի միջոցով ստեղծվել է, պատկանում է, իսկ ահա դատականը չի պատկանում։ Մնում է դատականը պատկանեցնել, ո՞նց անենք։ Այստեղ ավելի հստակ ձևակերպում կա։ Օրենսդիր իշխանությունը պատկանում է Նիկոլ Փաշինյանին, գործադիր իշխանությունը պատկանում է Նիկոլ Փաշինյանին, եւ Նիկոլ Փաշինյանը ուզում է ստանալ նաեւ դատական իշխանությունը։ Ավելի վերանվար ձևակերպումների հետևից չընկնենք։ Այդ խորհրդարանի 88-ը հայտնվել են խորհրդարանում Նիկոլ Փաշինյանի շնորհիվ, անվերապահ կատարում են միջև այս պահը նրա բոլոր ասացները, նույնը գործադիրը, եւ դա շատ վատ է, որովհետեւ իշխանության ներսում պիտի նաեւ ձայն լսվի, իշխանությունը մոնոտոն չի կարող լինել, դա շատ վատ է, դա բերում է սխալների, գուցե նաեւ այն սխալները, ինչ մենք ունեցել ենք 90-ականների սկզբներին, չէ՞։ Իսկ լավ, ի՞նչ մեխանիզմ եք առաջարկում։ Մարդիկ քվեարկեցին, տվեցին այդ մարդկանց իշխանություն, հիմա այդ մարդիկ ունեն իշխանություն օրենսդիր եւ գործադիր։ Ինչ հիմա դատարաններին պիտի ընտրեն, հա, թե ի՞նչ պիտի անեն։ Չէ, տեսեք, մենք կարող ենք կոնկրետ համարադրական դատարանի օրինակով, մենք արհեստական ճգնաժամ ենք սարքում։ Միտեղ որտեղ չկա ճգնաժամ, կա համարադրական դատարան, կա համարադրական դատարանի անդամներ, կա լեգիտիմ նախագահ, համարադրական դատարանի, հա, Հրայր Թովմասյանը։ Մենք ունենք ինքնահռչակ ՍԴ նախագահ, քաղաքական իշխանությունը սատարում են նրան եւ փորձում են արհեստական ստեղծված ճգնաժամից ելքեր մանգալ։ Այսա ինքը կբերի վատ ճգնաժամի եւ մեզնից շատ ավելի փորձով պետություններում այդ ճգնաժամերը բավական վատ արդյունք են ունեցել։ Այդ թվում ԵՄ-ի տարածքում նույն Լեհաստանում խնդիրներ կար ՍԴ-ի հետ կապված։ Այնպես որ արհեստական հորինել ճգնաժամեր լավ բան չէ։ Իսկ ինչ վերաբերում ընդհանրապես դատական համակարգին, դեռ պետք է կուր լինել չտեսնել, որ դատական համակարգի վրա հարցակումները գնում են մեկ քրեական գործի շրջանակներում ցանկացած դուրեկան կամ անդուր որոշումներից հետո։ Շատ բարի։ Հիմա որ Քոչարյանը նստել է, պարզ ասենք, հա, այլևս վեթինգ պետք չի անել, որ դատավորները լավն են։ Չէ, խնդիրը դա ուրիշներն են նստելու։ Այդ ուրիշներին թե թվում է, որ իրանք կպլստան, եթե գնաս դատական համակարգը դառավ մեկ անձից կախված կամ գործադրից կախված, նստելու են շատերը եւ շատերն են ստանալու վատ դատավճիռներ։ Հետո են մենք ասելու ես ինչ եղավ։ Ամենամոտ օրինակը Վրաստանի օրինակը, Սահակաշվիլի օրոք իրենց իսկ տվյալներով 200,000 մարդ դատարանների միջով անցել է։ Հասկանում եք, փոքր Վրաստանում 200,000 մարդ բանտում է հայտնվել եւ 36-35,000 կարծեմ բիզնես խլվել է։ Դուք պատկերացնու՞մ եք դա ինչ է։ Բայց Վրաստանում ասում են լավ է եղել, Սահակաշվիլին ռեֆորմներ արել եւ այլն։ Դա շատ բան է, հակասական փորձ, իսկապես Սահակաշվիլին արել է գործ, արել է ռեֆորմներ, որովհետեւ ունեցել է կոնկրետ արևմտյան ֆինանսական աջակցություն, որովհետեւ ինքը եղել է քաղաքական պրոյեկտ Ռուսաստանի տակ հակառուսական օջախի, ստացել է ֆինանսական աջակցություն 4-5 միլիարդ դոլարի կարգի եւ արել է X գործեր, այո, արել է։ Որից հետո ժողովուրդը դուրս եկավ, ճանապարհեց Սահակաշվիլին, նա հիմա փախստականը չգիտի որտեղ է ապրում, բայց այդ երկիրը միջև այսօր, միջև հենց այսօր չի գալիս, չի կարգավորում ներքին պրոցեսները այդ հակառուսական։ Այդ կամայականությունների պատճառով։
ինչ որ կարևոր սխալ, ինչ որ կարևոր պահի գնացել է սխալ ճանապարհով, այո։ Դառնալով Հայաստանին, հա, 6-5 ասում ենք չինեն, անցումային արդարադատություն, տնտեսական հեղափոխություն, թեմաները, ասենք մի օր, երկու օր քննարկվում է, նաև այս տաղավարում։ Հետո կարծես թե մոռանում են, կարծես թե արդեն ոնց որ հետաքրքիր չեն դառնում։ Ինչն է պատճառը։ Արհեստական են։ Արհեստական թեմաներ են վերվում հանրային օրակարգ, վերում են մեր բոլորի աշխատավայր, մեր բոլորի ընտանիքներ եւ ստիպում են դրա մասին մտածել, խոսել։ Մենք խոսենք մի օր, երկու օր, անվերջ չենք խոսալու։ Այս մարդկանց մեր հասարակության օրակարգը լրի ուրիշ է։ Մենք ունենք անվտանգության խնդիր, մենք ունենք պատերազմի եւ խաղաղության խնդիր Ադրբեջանի հետ։ Մենք ունենք սոցիալական խնդիրներ, բարեկեցության խնդիրներ։ Մենք այս թողած ասում են, չէ, Հայաստանի քաղաքացի քո խնդիրը վեթինգն է եւ անցումային արդարադատություն։ Դա 10-ից 9-ը, չգիտի խոսքը ինչի մասն է, այդ թվում նրանք, ովքեր պաշտպանում են, սատարում են։ Ես էլ չգիտեմ, Միչայելոս, ինչ է նշանակում անցումային արդարադատություն։ Դա դա հոգու ձեզ է խոսում, որտակ բարձրաձայն ասում եք, բայց ես նայում եմ ազգային ժողովի պատգամավորներ, նախարարներ խոսում են, եւ ես գիտեմ, որ իրանք չեն իմանում ինչի մասն են խոսում։ Ես նստում կարդում եմ, որտեւ ես էլ չգիտեմ։ Լավ ասում, բայց սա մեր երկրի հետ ի՞նչ կապ ունի։ Ինչ է եղել ստեղ։ Ինչի համար ենք այս ամեն ինչ արվում։ Երբեմն տպավորությունը, որ այդ օրակարգերը ուղղակի դրսից գրվում, մեյլով ուղարկվում են ռեալիզացիայի։ Այսինքն դուք ինչ-որ դավադրությունների, չգիտեմ, սորոս մորոսների։ Ես տեսնում հետևյալ բանը, որ երկրի գործող իշխանությունը չի ունենում զարգացման իր տեսլականը, շատ հանգիստ նրան առաջարկում է տարբեր ներքին օրակարգեր։ Լավ, սահմանադրական դատարանը հիմա նա դատավորներ ունի, թե անդամներ ունի, թե անդամները դատավոր են, դատավորները անդամ են։ Արմեն, ոչ ես եմ իրավաբան, ոչ դու, բայց սահմանադրության կոնկրետ հոդվածը հստակ ֆիքսում է, որ ՍԴ նախագահ Հրաչ Թոմասյանն է եւ միջև իր 65 տարեկանը պիտի լինի։ Մնացածը մանիպուլյացիա։ Մնացածը եւ ես մի բան ասեմ, այդ իրավական համայնքը իրանք շատ արագ կողմնորոշվեցին եւ հասկացան, որ հրապարակային այս ինքնահռչակված ՑԴ նախագահին պաշտպանում մի քանի հոգի հայտնի շրջանակներից եւ իր ընկերները։ Մնացածը կամ լռում են, որովհետեւ չեն ուզում հակառակվել, կամ շատ հստակ ցույց են տալիս, որ դա պարզ սահմանադրության խախտում է։ Նրանք նախորդ կորումպացված ռեժիմի ներկայացուիչներ են գուցե։ Եկեք այսպես ասենք, ես նշեցի իրավաբանների համայնքը, որտեղ կան շատ գրագետ, շատ կարգին մարդիկ։ Կարծիքների բևեռացվածություն կա, հա, հակառակ ճամբարում որևէ լավ բան չեն տեսնում եւ անգամ կասկածում են անկեղծությանը։ Այսինքն քոչարականները ենթադրենք, հա, որոնք քիչ են եւ նիկոլականները, որոնք շատ են, նրանք չեն ասում, այ դու այնուամենայնիվ քո համոզմունքն ես հայտնում։ Նրանք ասում են դու ծախված ես, դու փողով ես ամեն ինչ։ Այսինքն մարդիկ չեն ուզում միասնական ինչ որ օրակարգ ստեղծեն, չեն ուզում շփման կետեր ստեղծեն։ Ինչու, ինչպես պետք է դա արվի։ Ասեմ, շատ պարզ, որևէ մարդ, որևէ շրջանակ ինքը չի ստեղծելու դա։ Եթե իշխանությունը գրում է աշխատելու ճանապարհով, ուղղակի աշխատելու, ունի տեսլական, գիտի ինչ մոդելը երկիրը սարքում, գիտի ռեֆորմները ինչ են անում եւ գիտի այդ ճանապարհային քարտեզը եւ անում է։ Շատ հանգիստ հասարակության մեջ կլինի աշխատանքային մոլորտ, ճամբարների բաժանումը կվերանա, հասարակության տարբեր շերտեր, այդում ես եւ դուք կլծվենք աշխատանքի։ Հա, երբ որ իշխանությունը աշխատելու փոխարեն ինչ որ մի ուրվականները հորինում ու անդադ կռվում, դա վերում է ատոմիզացիայի հասարակության։ Ամեն մեկը ինչ որ ճամբարում տեղավորվում է։ Սա է խնդիրը։ Մենք մի տարի է չենք ստեղծում աշխատելու մթնոլորտ։ Իշխանությունը չի աշխատում, խոսում է։ Իսկ խոսքի մեջ է շատ մեծ է ագրեսիա։ Դրա համար վերում է այդ դիրքավորումների։ Երբ որ ես նման բան եմ ասում կամ գրում, ինձ ասում են, մինչև թալանչիները չպատժվեն, այս հասարակությունը չի կայունանա եւ չի հանդարտվի։ Թալանչին շատ վերացական հասկացություն է եւ թող պատժվեն, որքան ես գիտեմ, վերջին շատ երկար տարի մի 10-15 հոգու կամ 10-15 ընտանիքների, կլանների մասին էին թալանչի ասում։ Խնդրեմ, ես ամենևին դեմ չեմ, նա ով այս երկրից տարել է, գողացել է միլիոններ, տասնյակներ, հարյուր, իհարկե թող պատժվեն, թող բերեն, բայց հարցը դա չէ, բայց դու չես կարող բուրգ քրոջից միջև գյուղի պահակ բոլորին սարքես թալանչի եւ ասես ես նոր Հայաստան եմ սա։ Այդ նոր Հայաստանը չի կարա օթում ձևավորվի։ Այն նոր Հայաստանը դառնում է այսօր այդ ռիսկային Հայաստանը, չաշխատող Հայաստանը։ Ես ցավում եմ ասում, որտեղ ես ինքս 1 տարի առաջ հույս ունեի, որ այս հեղափոխությունը փոփոխությունների մեծ ռեսուրս է պարունակում, դրական, որովհետև մենք մի պահ իսկապես լճացել ենք, բայց ես հիմա տեսնում եմ, որ նոր Հայաստանը չաշխատող Հայաստանի հետ է նույնականացվում։ Հիմա լայն զանգվածները այսօր ցենց են ասում, կես տարի հետո կասեն, բայց իրոք ոնց որ թե չենք աշխատում, ինչ որ բան այնուամենայնիվ սխալ է գնում։
այդ փուլն էլ կգա։ Վերջին հարցը գուցե այդ թեմաների հետ կապ չունի, դա ձեր եւ ձեր խմբի եւ նախագահի հանդիպումն էր, ինչ որ գաղտնի չի, ինչ որ բաց է, դուք կա, ասեք, ինչ է քննարկում։ Այո, ասեմ, որ բավական երկար տևեց հանդիպումը նախագահի հետ եւ ըստից շատ հետաքրքիր հանդիպում է, շատ բաց։ Կարծում եմ կան որոշ դրույթներ, որ ես իրավունք չունեմ հրապարակային ասեմ, բայց նախագահը ներկայացրեց մի քանի խոշոր ծրագրերի վերաբերյալ իր նախաձեռնությունը, այսպես կոչված նախագահական իդեաներ, մեր կարծիքը լսեց, մենք արեցինք մեր առաջարկները եւ պայմանավորվեցինք ավելի սերտ հնարավորության դեպքում աշխատել առաջարկների մտահոգությունների փոխանակման առումով։ Մի բան առաջարկեք, հա, օրինակ, ծառայություն փոխել կամ չգիտեմ, ինչ։ Չէ, չէ, ես կուզեմ, որ մենք շատ արագ ներքին ճնամանքից անցնենք, իսկապես աշխատանքային ռեժիմ երկիրը մտնի։ Ինձ համար էս պահին էական չի, ով կլինի իշխանության, ով չլինի, հա, ես ինքս որևէ ամբիցիա չունեմ ոչ իշխանություն լինելու, ոչ քաղաքական ակտիվ գործունեության, բայց ես տեսնում եմ ռիսկերը։ Մենք պիտի սկսենք աշխատել։ Հենց որ սկսեցինք կառուցել, աշխատել, գնա ռեֆորմերի, ներքին ամբողջ այդ ավտոմատիզացիան ճշնամանքը կվերանա։ Սա պիտի անի իշխանությունը, որը ցավոք 1 տարի չի անում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր Ալենտրանքային նախագծեր խմբի անդամ Վահե Հովանիսյանը։